Добрый день, я Армен Վարդանյան։ Ես Արմեն Վարդանյանն եմ, առաջին դեկատվական ալիքի լրագրող Հայաստանի, Ադրբեջանի ներկայացուցիչներին մի հարց ունեմ, հետևյալն է հարցը. Հայաստանում կա որոշակի շրջաններ, փորձագետներ, քաղաքական գործիչներ, որոնք համարում են, որ իրականում Ադրբեջանի իշխանությունները մտադիր չեն խաղաղություն հաստատել երկու հասարակությունների միջև եւ նրանք օրինակներ են բերում, ասում են օրինակ տեսեք ադրբեջանական դպրոցներում երեխաներին սովորեցնում են, որ Հայաստանի ներկայիս տարածքը բնիկ ադրբեջանական հողեր են, ասում են, որ Ադրբեջանում կա Վարուս Ահմադով ակտիվիստ, որը նույնպես կողմնակից է երկու երկրների հաշտեցման, բայց Ադրբեջանի իշխանությունները նրան բանտ են նստեցրել, ուստի այս ամբողջ գործընթացը ծխացած կույտ է, Ադրբեջանի իշխանությունները իրականում չեն ուզում խաղաղություն հաստատել, ինչպես կպատասխանեք մարդկանց, ովքեր կողմ են այս տեսանկյունին, շնորհակալություն։ Ինչքան հասկացա, մենք նրանց հետ համոզել չենք կարողանա, չնայած խաղաղության համաձայնագիրը ադրբեջանական կողմի առաջարկն է, հիմնական 5 սկզբունքները դեռ 22 թվականին էին առաջարկվել, որտեղ ամրագրվում էր սկզբունք տարածքային ամբողջականության, ամրագրվում էր ուժ չգործածելու սկզբունքը, սա հիմնական երաշխիքներն են անվտանգության։ Դրանով հանդերձ Ադրբեջանի նախագահը Աբու Դաբի հանդիպումից հետո խաղաղության օրակարգը, այսինքն Հայաստանի հետ խաղաղությունը դարձրել է իր ներքին քաղաքական ծրագրի եւ գործունեության մաս։ Դրա մասին խոսվում է հետևականորեն եւ ուղիղ։ Եվ ձեռնարկվում են կոնկրետ քայլեր այդ ուղղությամբ։ Ադրբեջանը չի փորձում ինչ-որ բան ապացուցել ինչ-որ մեկին, նա գործողություններ է ձեռնարկում եւ այն շփումները, որոնք այժմ կան քաղաքական մակարդակով, տնտեսական մակարդակով երրորդ երկրների մակարդակով, որոնք իրենց հարաբերությունները փչացնում են կամ Ադրբեջանի կամ Հայաստանի հետ, իսկ այժմ դրանք նորմալացնում են այս երկրների դրդումով, օրինակ Հայաստանը Պակիստանի հետ հարաբերություններ չուներ, Սաուդյան Արաբիան Հայաստանում դիվանագիտական ներկայացություն չուներ, սա ժամանակ եւ հետեւական գործողություններ է պահանջում։ Մենք տեսնում ենք, որ այսօր խաղաղության օրակարգը քաղաքական մակարդակով, տնտեսական մակարդակով եւ հասարակական ընկալման մակարդակով կայանում է։ Պետք է քայլեր անել իհարկե, որպեսզի առաջ ընթանանք։ Ամեն փորձագետ կարող է սեփական չվերադառնալու կետ ունենալ։ Ոմանց համար դա դպրոցական դասագիրն է, ոմանց համար խաղաղության համաձայնագրությունն է, ոմանց համար խաղաղության օրակարգն է ներկայիս։ Կարող է բուն նպատակը գործընթացի հետապնդած։ Նպատակը պատերազմի չկրկնվելն է։ Սա եւ Ադրբեջանի եւ Հայաստանի հասարակությունն է կիսում։ Ուղին, որը մենք կգնանք դեպի այդ նպատակը, լեգիտիմ իշխանությունների կողմից է որոշվում մեր երկրների։ Ինչ վերաբերում է հարցի այն անձի վերաբերյալ ձեր ասածին, երկրորդ ուղին, երկրորդ տրեքը, որը իրականացվում է ֆինանսական օժանդակությամբ միջազգային ինստիտուտների, եվրոպական միության երկրների, Ադրբեջանում սահմանափակումներ չկան քաղաքացիական ներկայացուցիչների համար մասնակցելու այդ process-ներին։ Դրա համար այդ մի գործը պետք չի այդ օրինակ լուսապսակ ստանա։ Մենք ինքներս ենք այդ երկխոսության հարթակների մասնակից տասնյակ մանձի մարդիկ եւ Փարիսը համարյա 30 տարի Բաքվի մամլո ակումբի հետ մասնակցել է այս երկխոսության, սա լրիվ այլ դեպքեր են, որոնք հիմք են դառնում սպեկուլյացիաների համար։ Գործողությունները կապացած են մեր հակվածությունը խաղաղորակարգի կառավարության կողմից։ Իսկ ինչպես դա կընկալվի եւ արդյոք դա օբյեկտիվ թե սուբյեկտիվ կլինի, դա արդեն անձնիկ փորձագետների գործն է։
կարծում եմ, որ երկու հասարակություններում է բնականաբար կան սկեպտիկներ, կան մարդիկ, ովքեր թերահավատորեն են վերաբերվում խաղաղության գործընթացին, վստահաբար կան մարդիկ, ում համար ուրեմն անցնող կոնֆլիկտը շարունակում է դեռ չափազանց մեծ քանակությամբ ցավ գեներացնել, վիշտ, բարկություն, ջղայնություն եւ այլն, դա բնական է, դա չէր էլ կարող այլ կերպ լինել նման երկար տևած, այսպես տասնամյակներ տևած կոնֆլիկտից հետո։ Այդ մարդկանց հետ մենք պետք է շարունակենք աշխատել, ժամանակն է գուցե լավագույն բժիշկը շատ հարցերի լուծման եւ մենք օրինակ հաճախ գործընկերներով քննարկում ենք մի հատ հետեւյալ միտք, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում օրինակ համար կա X քանակությամբ նեգատիվ, որ կուտակվել է տասնամյակների ընթացքում, հա, դեպքեր, իրադարձություններ, մարդիկ եւ այլն, կա այդ, այսպես ասած, բեռը կա։ Մեր դերը ոչ թե փորձել մոռացության մատնել այդ իրադարձությունները, ոչ թե խաչ քաշել այդ իրադարձությունների վրա, ոչ թե մարդկանց համոզել, որ այդ եղած վատը իրականում լավ է, բացարձակապես դա չի նպատակը, որը մենք մեր առջև տեսնում ենք։ Մեր նպատակն է այդ ամեն ինչին զուգահեռ փորձել ստեղծել դրական օրակարգեր, փորձել ստեղծել դրական պատմություններ, փորձել ստեղծել հաջողված խաղաղության, այսպես ուրեմն նախաձեռնություններ, կլինի դա մեր հենց այն բուն նախաձեռնությունը, որը այսօր առիթն է քննարկման, կլինի դա ուղիղ բիզնես որոշակի կապերը, կլինի դա տնտեսական կապերը, կլինի դա էներգետիկ կապերը եւ այլն, այսինքն նորից ես ուզում եմ, սա ես կարծում եմ շատ կարեւոր շեշտ է, որը շատ հաճախ է մանիպուլացվում եւ շահարկվում, ոչ մեկ չի խոսում մոռանալու մասին, ոչ մեկ չի խոսում, չգիտեմ, պատմության վրա խաչ քաշելու եւ այլն մասին, խոսքը գնում է ինչպիսի ապագա ենք մենք տեսնում երկու հասարակությունների եւ երկու երկրների համար, եւ այդ ապագայում դրականին տեղ կա, թե չէ, սրա մասին է խոսքը։ Եվ մի էլեմենտ էլ ուրեմն ցավալիորեն Հայաստանում նաեւ կարգավորման թեմատիկան բավականին քաղաքականացված է, ինչը նույնպես ըստ էության տրամաբանական է, որտեղ Հայաստան արդեն իսկ գտնվում է նախընտրական, այսպես քարոզչության փուլում, եւ այն նեգատիվ կենտրոնացումը, որը կա խաղաղության օրակարգերի վրա, շատ հաճախ ունենում է զուտ ներքաղաքական նաեւ որոշակի կոնոտացիա, նաեւ երբեմն Հայաստանի հետ կապ չունեցող քաղաքական շրջանակների կողմից գեներացվող քաղաքական բովանդակություն։ Դա ցավալիորեն նույնպես առկա է։